Ես կանխատեսել էի, որ առաջիկա օրերին ու մինչև դեկտեմբերի 10-ը հակաեկեղեցական կամպանիան սաստկանալու է եւ չզարմանաք, որ եթե բանը հասնի կաթողիկոսի կալանավորմանը։ Մանավանդ, որ հենց հիմա Ազգային անվտանգության ծառայությունը իր բան ու գործը թողած զբաղված է Գյումրիում մի քահանա գտնելով, որը կհամաձայնվի դեկտեմբերի 7-ին Նիկոլ Փաշինյանի համար 7 վերքում Գյումրիում պատարագ մատուցել զեղչելով վեհափառի անունը։ Սա է Նիկոլ Փաշինյանի պայմանը, երբ նա մեկնում է ինչ-որ պատարագի։ Այդ մասին նա երեկ ինքը խոստովանեց, ինչպես նաև խոստովանեց, որ այդ գործում ներգրավում է նաև Ազգային անվտանգության ծառայությանը, կամ ես կասեի հիմնականում ներգրավում է հենց Ազգային անվտանգության ծառայությանը։ Թքած ունեն Սահմանադրության թե 17-րդ հոդվածի, թե Քրեական օրենսգրքի, եթե չեմ սխալվում, 441 հոդվածի վրա։ Նիկոլ Փաշինյանը հիմա զբաղված է հակասահմանադրական, հակապետական արարքով։